Ժողովուրդ պատրաստվեր քեզ ծանր սարսափելի օրեր են սպասում։ Քանի Նիկոլա իշխանությունը։ Մեր արտանալուես տեսնում ես Նիկոլի իր ընտանիքի հետ վերցած երկրի միլիարդները փախել է եւ հերվից նամակ է գնել մեր մի հատ նախագահ ունենք, անգլոսաքսոնական ճորտա։ Հերվից գրելու է։ Ես աչքներդ էլ հանեցի, ես հոգեկան հիվանդ էի, դուք էլ հիվանդ չլինեիք, չընդունեիք ինձ։ Եվ հետո ասի ժողովուրդ ընտրել է իր ինձ ընտրել է նա համար, որպես քեզ տանեմ կործանման։ Ես էլ քեզ տարա կործանման, դու ես մեղավոր ժողովուրդ, դու ես ինձ ընտրել։ Եվ ասելու է դա։ Նա դա այսօր էլ նախագահ ունենք, եթե գիտեք, Վահագն Խաչատուրյան։ Մենք նախագահ չունենք։ Մենք ունենք մարդկային ոչնչության բարձրագույն դրսևորում։ Մարդկային ոչնչության բարձրագույն դրսևորում, որի համար 15 հոգու մահը ոչ մի ասոցիացիա չունեցավ, ինքը իր դաշնամուրն է նվագում, ֆոտոսեսիաներն է անում դաշնամուրն է նվագում, մարդկային ոչնչության բարձրագույն դրսևորում,